Երևի ձեր հարցի բովանդակությունը ցեր հենց օգտվում, եթե նկատել եք կամ եթե դիմել են, տարբեր գործիքակազմեր գոյություն ունեն եւ տարբեր միջամտության հնարավորություններ կան, օրինակ խորհրդատվական որոշումը գործակալության, հենց արդյունքը գործակալության կողմից նկատված եւ բանային հնչեղություն ստացած դեպքի, երբ որ գործակալությունը տարբեր կազմակերպություններ հաղորդել է իրեն մասին, որ իրենք կարծում են, որ երեխաների իրավունքները խախտվել են այս պարագայում, սա գործիքակազմերից մեկն է, այսինքն փակուտ իրավունքը, որը միջոցով որ հնարավոր է խորհրդատվության կամ խորհրդատվական բնույթի որոշումների միջոցով համագործակցություն ստեղծել զանգվածային լրատվամիջոցների հետ ու ստանալ բարմապաստ դրական արդյունք։ Սա խորհրդատվական որոշումը մեկն էր, բայց դրան հաջորդող դեպքերն ու համագործակցությունը միակը չէին, տարբեր առիթներով մի քանի անգամ 2016-17 թվականների ընթացքում գործակալությունն առիթ ունեցել է տարբեր լրատվամիջոցների դիմել եւ լրատվամիջոցների գործակալության հորդորով հեռացրել են բովանդակությունը, որը որ գործակալության կարծիքով վնասում էր երեխայի անձնական կյանքին, անձնական տվյալների պաշտպանության իրավունքին։ Կամ մեկ այլ գործիքակազմ, որը ևս կիրառվել է արդեն Հայաստանում, որը հեռուստատեսության դիմակ է, հեռուստատեսությունը վերացնել օնլայն մամուլի մասնակցությունը։ Երկրորդ հնարավորությունն այն է, երբ որ լրագրողները դիմեն գործակալությանը հենց իրենց խորհրդատվության համար, երբ որ ունեն կասկած այն մասին, թե արդյոք այս կամ այն դեպքում երեխաների անձնական տվյալների հրապարակումը խնդրահարույց է թե ոչ։ Ասենք մենք որպես կանոն չենք խոսում օրենքի ուղիղ խախտման մասին, որովհետև մեծ հաշվով լրատվամիջոցները գործում են զանգվածային լրատվության մասին օրենքով եւ մեզ մոտ եղած դատական հետ սահմանադրական դատարանի կողմից կայացած որոշումներով ձևորված նախադեպով իրենց համար խոսքի ազատության գծված շրջանակներ շատ հաճախ լրատվամիջոցները խնդիր են ունենում երեխաների տվյալները հրապարակելիս էթիկայի դաշտում կամ ոչ թե որևէ օրենքի ուղիղ խախտման դաշտում։ Այս դեպքում կարող են խորհրդատվության համար դիմել, որպեսզի կապանան ճիշտ կողմ որոշվել, արդյոք էթիկապես ճիշտ կլինի կամ ինչպես ճիշտ կլինի օգտագործել երեխաների անձնական տվյալները այս կամ այն նպատակում բովանդակություն ունեցող նյութում։ Երրորդ հնարավորությունը, որը պետությունն օգտագործում է երեխաների անձնական տվյալները պաշտպանելու մասին, բացի գործող օրենսդրությունն ու օրենսդրական կարգում է, դրանք անձնական տվյալներով պայմանավորված նոր մարտահրավերների ընդհանուր չգնալու է, օրինակ դատական օրենսգրքում, նախաշարժելով մեր նախորդ փորձը, դատական օրենսգրքում, նոր օրենսգրքում, նոր դատական օրենսգիր սահմանադրական օրենքում, որ նոր է դրվում մեջ, նախատեսված է դրույթ, որտեղ նշված է, որ իթիվս այլ զգայուն անձնական տվյալների, երեխաների անձնական տվյալները դատական ակտերում, այն դատական ակտերում, որոնք որ դեռ բաց են կլինում, ոչ թե դեռ փակ, եւ պետք է հրապարակվեն դատալեքսում, հրապարակում են ապա անձնավորված, այսինքն արտադրության շահավի կողմից չի դժու հրապարակում է դատական ակտը, բայց ապա անձնավորված է երեխային վերաբերող անձնական տվյալը, այսինքն հնարավոր չի պարզել, թե տվյալը ում է պատկանում։ Սա ևս միջամտության հնարավոր դեպքն է, որ կարող է առանց երեխաների կամ կոնկրետ դեպքի կամ կոնկրետ դիմումի հնարավոր է ընդհանուր իրավիճակ փոխել երկրում երեխաների պաշտպանությունը եւ երեխաների տվյալների հրապարակայնությունը պատշաճ ու վերադնելու համար։ Եվ մի վերջին տարբերակն էլ կա, սա արդեն կապված է նրա հետ, որ անձնական տվյալների պաշտպանության իրավունք ամենու ամենայնիվ տնօրի իջականության սկզբունքի վրա է հիմնվում, այսինքն ամեն մարդ ինքն է որոշում վերջապես իր տվյալը ուզում է հրապարակել թե չէ, եւ երեխաների դեպքում նրանց փոխարեն համաձայնությունը կամ արտահայտությունը տալիս են օրինական ներկայացուցիչների ծնողները։ Մենք ճիշտ է նշել ենք, որ ծնողը, օրինակ մեր ուղեցություն նշել են, որ ծնողը իր համաձայնությունը տրամադրելիս պետք է առաջնորդի ոչ թե իր, այլ երեխայի շահով, որտեղ ունենք համաձայնությունը տալիս երեխայի անունից, պետք է մտածի, արդյոք դա լավ է հենց երեխայի համար, այլ ոչ թե մտածի, որ դա իր կամ իր ընտանիքի համար է ձեռնտու եւ համաձայնությունը տա։ Սա ճիշտ է նշել ենք, բայց ամեն դեպքում ծնողները նույնպես կարող են երեխաների անձնական դիմել գործակալությանը, դրա համար որպես նրանց անձնական տվյալները պաշտպանված լինեն, այդ թվում այն մշակողների դեմ, ովքեր որ կարծում են, որ իրենց տվյալները ապօրինաբար հրապարակելին, այդ թվում համացացում կամ լրատվամիջոցներ։ Այսինքն կա մի քանի հնարավոր տարբերակ եւ վարույթների շրջանակներում երբ կա դիմում եւ փակուկ իրավունքի տեսքով միջամտությամբ եւ օրենսդրությունը փոփոխություններ կատարել։